Սերին Մնացական, մի քանի բանաստեղծություն «Պահմտոցի անտառում» գրքից։ Ձմեռ պապին։ Ո՞վ է թակում մեր դուռը, ո՞վ է վերջին մեր հյուրը։ Ձմեռ պապն իր շալակին մեզ բերում է Նոր տարին։ Ծանր է բեռը պապիկի, պետք է նվեր բաժանի։ Ծառի տակ է նա թողնում, չէ՞ որ շատ է շտապում։ Թե բոլորին արթնացնի, ինչպե՞ս նվեր բաժանի։ Դրա համար նա թաքուն գիշերով է այցելում։ Չի խանգարում քունը մեր, մեզ թողնում է նվերներ։ Առավոտյան ծառի տակ փաթեթներ տեսակ-տեսակ, քանի Ձմեռ պապիկ կա, նվերներին թիվ չկա։ Մեր տոնը։ Փայլուն, փայլուն, փայլփլուն, կանաչ հագուստ պսպղուն, կագնել հպարտ ու շքեղ, մեզ բերել է տոնը մեր։ Դե, զանգակներ, ղողանջեք ու բոլորին արթնացրեք, ասեք՝ թող դուրս գան հանդես, թող զարդարվեն մեզ պես։ Այսօր տոն է՝ Նոր տարի, սպասել ենք մի տարի, Ձմեռ պապին մեր բարի շուտով կգա մեզ այցի։ Մոտենում է Նոր տարին։ Նարինջ, խնձոր, մանդարին, մոտենում է Նոր տարին։ Պապը ընկույզն է քաղել, արևի տակ չորացրել։ Տատը միրգ է չորացրել ու թաքուն տեղում պահել։ Ծառից խնձորն ենք քաղել, արկղների մեջ լցրել։ Մոտենում է Նոր տարին, ճամփան կա մեր պապին։ Սահնակն արագ ու սահուն քարշ է տալիս եղջերուն։ Շատ է պապին շտապում, մոտենում է Նոր տարուն։ Իր բեռը շալակել է, ձյունը ճամփան փակել է, բայց իզուր է, մեր պապին ձեռք է տալիս փայտիկին, ձյունը հեռու է քաշվում, պապին ճամփա է բացում։